Երկու ասել 24 թվականի ապրիլից 2-ին Երևան քաղաքում դրամաց լատականիստում քննելով քրեական ոչնչ մեղադրանքի նաև Բորիս Եվալյանի ՀՀ քրեական մեծ գրքի 329-րդ թվական երկրորդ մասի երրորդ կետով որպես խափանման միջոց է ընտրված քաղաքը ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության մեծ գրքի 342-րդ 344-րդ թվականներով դրական որոշել մեղադրան նաև Բորիս Եվալյանին մեղադրանքը չէ քաղաքական մեծ գրքի 329-րդ թվականի երկրորդ մասի երրորդ կետով նախատեսված արարքի հաղթանակի մեջ։ Մեղադրյալ Նարեկ Մարիամի ծառայության դրված հաղթանակի միջոցը թողնել հանփոփող։ Մարգերի կողմը դատականի հայտարարում է փակված եւ նշանակում է ռազմաշտականություններ այսօր ներառիչում ժամը 12:20-ին։ Պարոն Մալյան, ինչ որ բան ունեք ասելու։ Ինչ ասեմ։ Դուք դեռ մեղավոր ճանաչում եք անպայման։ Պատրաստ եք։ Ոչ լավ։ Նախագահական հայտարարումը բացված Երևան քաղաքի առաջնահերթական դատական միջազգային ֆորումի նաև Մարիամի Բերաբերյան քաղաքական գործերի կազմակերպման ղեկավարը Մստերի Քարտուղարի հնչյունային ներկայացումը։